նա ձերքին եղած շշով, ձերքերով եւ ոտքերով հարվածում էր ոստիկաններին։ Ես եւ Ասիրյանը տարբերությունը մենակ սա է, ես եւ Նվեր Դավթյանը։ Տավուշի մարզի ոստիկաններ Զորակ Ասիրյանի եւ Նվեր Դավթյանի բառացի նույն ցուցմունքների հիման վրա հունիսի 3-ին կառավարական ամառանոցի մոտ տեղի ունեցած բախումներից հետո 9 քաղաքացի է ձերբակալվել։ Ողջ ցուցմունքը, այս երկու ցուցմունքները copy paste չի, ես չգիտեմ, գիտեք, ամենասյուրը զավեշտը որն է այս պարագայում, որ եթե այս անձին ցանկանային նույնիսկ հա շատ նման ցուցմունքներ տային, նմանաբովանդակ ցուցմունքներ, դե բնության մեջ հնարավոր չի, որ երկու առողջ հասուն տղամարդ տեսնի զանգվածային անկարգություններ ենթադրյալ, ու այդ զանգվածային անկարգությունները բնութագրի նույն բառամթերքով, նույն մագդիրներով եւ ացականներով, այդ մագդիրները եւ ացականները դնի նույն հաջորդականությամբ։ Այս պահին փաստաբան Վահե Եփրիկյանի երկու պաշտպանյալները, Արամ Տեր-Հարությունյանը եւ Ցական Ցականյանը կալանավորված են։ Նրանց դեմ ցուցմունք տված երկու ոստիկաններին նույնքն իջն է հարցակնել Մխիթարյան ազգանունով։ Փաստաբանի պնդմամբ ցուցմունքները իդենտիկ են։ Ձյան երկու փաթիլներն ավելի շատ են իրարից տարբերվում, քան այդ երկու ցուցմունքները։ Կասկածները փարատելու համար Եփրիկյանը 2 օր առաջ մեկնել է Տավուշի մարզ։ Հասկանալու համար, թե սիամական երկօրյակները արդյոք իրականություն։ Նվեր Դավթյանը տարայության մեջ է եղել, իսկ Զորակ Ասիրյանին հանդիպել է Եփրիկյանը, պնդում է, ոստիկան իրեն ասել է, որ կապ չունի այդ ցուցմունքի տեքստի հետ։ Զորակ Ասիրյանը ասում է, որ ինքը այդ օր ուղակի այդտեղ ծառայություններ իրականացրել, ՀՆՎ-ի տղաները առանձնացրել են մի քանի հոգու եւ իրենք տեղափոխել են, ուղղակի տեխնիկական տեղափոխման աշխատանք գործողություն են կատարել, տեղափոխել են այդ մարդկանց Արաբկիրի բաժին, թե ով ա ում խփել, ով ա ում նկատմամբ շիշ շպրտել, քարնետել, ասում է, ես չեմ էլ նկա այդ մարդկանց, հիմա որ տեսնեմ, գուցե չհիշեմ էլ։ Փաստաբան ասում է, այս զրույցից հասկացել է, որ գործ ունի հորինված ցուցմունքների հետ։ Վստահեցնում է, ոստիկանի հետ իր զրույցը նրա թույլտվությամբ ձայնագրել է։ Դրանից հետո զանգ է ստացել Տավուշի ոստիկանությունից, հրավիրել են իրենց մոտ, հայտնել, որ իր ու ոստիկանի զրույցի հանգամանքները պարզելու համար նյութեր են նախապատրաստվում։ Դա զարմանալի չի, սա տրագեդիա, ողբերգություն է։ Այսինքն փաստաբանը փաստաբանական հարցում է իրականացնում, դրա համար փաստաբանի նկատմամբ նախապատրաստում են նյութեր։ Վերևից իջեցված հրահանգ է անվանում սա փաստաբանը, չի կասկածում, որ Զորակ Ասիրյանին ստիպել են զեկուցագիր գրել։ Չեմ կասկածում Զորակ Ասիրյանին ասացել են գնա մյա տեն զեկուցագիր գրի, որ փաստաբանը եկել է քեզ համոզել, կաշառել, թալանել, չգիտեմ, ժպիտդ գողացել։ Անհրաժեշտության դեպքում իր ու ոստիկանի զրույցի ձայնագրությունը իրավապահներին տրամադրելով փաստաբանը պատրաստվում է բողոքարկել պաշտպանյալների կալանավորման որոշումները։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան եւ Արմեն Ապրեսյան, Հայլուր։